Ես ինտուն նա, ես առամյու եմ ենք, ու ես տունը ես ուզում են ծախեն թուրքի վրա, ես տա մեջ 28 տարի մեծս հել եմ ես, իմ աղբերը, ես որ իմ երեխ են պտի մեծնար, մեծցել է, բայց չի խաղում, չի կարող խաղա, չի կարող վայելի, ես իմ հորը կրնիք նա, կրնին ինք էլ ամաստացանցաս կրնին, կողցել է լի քաղբերներ, ընկերներ, ինձ էլ ես եմ կողցել է, հորողբեր, ընկերներ, ու այդ որ պետությունը, ղեկավարությունը չգիտեմ ով է ինչացույ ասում է, փոխհատուցում չի լինելու, որ վարեք, չգիտեմ քանդեք, բա, այդ փոխհատուցում ոչ մեկ մեզ չի կարա, որովհետև ես ողում ենես թանկ բաներ են կործել, ոչ մեկ չի կարա տա։ Ես տան համարը, եթե պտի օգնեին, մեզ տուն ձեր բերենք ընդեղ, աղբեր, ես ոչ մեկի վնաս չեմ տալի, թուրքի տուն եմ վարում, թուրքի տուն էին թուրքի, որ սպանել է քո աղբերներին, իմ աղբերներին, իմ հոպարներին, ես է չեմ կրա հանգիստեթամ Երևան, նաև ընդուս լուրերով կամանով ոնց ասկե, Մուհամեդը քնած իրա բջերի հետ, այդ Մուհամեդը, որը որ սպանել է մեր աղբերներին ինվալիդ թող է, ու քաղաքում քայլեմ, նաև ինվալիդ տղեկի ներկաթի ոտերով ու կայլ ասկեքով, դրա համար այսօր վարում եմ, արա կտան կոգնեն ինձ ինտեղ տուն ձեր բերել, կոգնեն, իրանց աղբերներին ու ընկերներին սպանողինել եմ, այս ես չեմ թողում, որ ստե ապրեմ, ես չեմ թողում, հոգիս հնում եմ մեջիցս, որ ես մանկությանս տունը պտի վարեմ, բայց անում եմ, հանուն այդ տղեկի, որովհետև վեցի սուրբ օջախայր է, սուրբ հողա, սուրբ մարդիկ են զոհվես սրա համար, այդ ծերկությունը չեմ կարա, ուրանա 8 կամ 10 միլիոնի համար վաճառեմ Թուրքի, դրա համար ես բենզինները գնամ։ Դիվանի վրալից։ Եվո ջան, մի ծախեք, մի ծախեք ես հողերը, արա, մեր տղեք ստեղ են զողդ, այս հողերի հիմար ես զողդ, մեր տղեք արա, իմալիք են մնաց ես հողերի հիմար, արա, ու ես ամենի չանում եք երկու աղբերով, որովհետև մանկուս դաստիրակել եք մարդ, ոչ է, հայրենիք ծախենք, ընտանիք ծախենք, ես սերվորդեն բավել, հայրենիք ծախենք, ընտանիք ծախենք, տունտեղ ծախենք Թուրքի վրա, այդ Թուրքի, որը որ սպանել է մեր աղբերներին, արա, մեր հորոքուր, արա, չգիտեմ ով ինչի ծրնելով չի վանի, ոչ մի չէ քննադատում, բայց ես վաղում եմ։ Նարկ ես ենք սիրում, կվարլեմ ինձ վերով, ու կվինեմ։ Ես թուրկը ոչ շտաց պտի վայլ է, ես եթե իմ երեխեն չի վայլ է, իմ երեխեն կան դրան դեմը բերեմ, որ դրան դեմի բարեմ ու ուսկանք։ Մի շեր ես չիշի կվարլով կսես։ Նուս նանջատը։ Կամ չէ թամուն այլ։ Միշեսյանիս բարի կցի մեջը, այլ ես եմ։ Նայք ինչ անում ժողովը, ես հայրենիքս չեմ ծախում, տուրս տեղս չեմ ծախում, ոչ իբան չեմ ծախում։